trecută de acțiunea în cei care vor ca chiar cu sistemele involuntări. După de vreo ca știu că ai fost căverea pe Ես չեմ ուզում այդտեղ տարանջատում դնել, որովհետև հանդիպմանը երկայն եղել և ՀՀԿ պատգամավորներ, այսինքն եղել է ՓԱԿ, խմբակցության ղեկավարներ, հանձնաժողովի նախագաներ և պաշտպանության հանձնաժողովի անդամները։ Այսինքն այնքան նեղ է եղել շրջանակները, որ շատ ցավում եմ, որ ոչ միայն այնտեղ տեղեկություններ դուրս տվել, այլ պարզ ձայնագրություններ տրվել, որը դա անթույլատրելի է պարզապես։ Եվ դրանից հետո մենք պաշտպանության նախարարին եւ ընդհանրապես ինֆորմացված մարդկանց խնդրում ենք, որ մեզ հետ անկեղծ լինեն։ Բնականաբար այդտեղ չի կարելի անկեղծ խոսակցություն այդ ՓԱԿ հանդիպումների, եթե դուրս է գալի, անկեղծ խոսակցությունները անթելատրել։ Ես կիսում եմ պաշտպանության նախարարի մտահոգությունը եւ այդ մասին նաեւ մեր ֆրակցիայի նիստի ժամանակ եմ ես արձագանքել եւ չեմ ուզում որևէ մեղքի որևէ մեկի մեղքը վերցնել եւ ինչ-որ մեկին մատնացությանել, բայց ամենայն դեպս դա այն խնդիրն է, որ դա գաղտնիք մնացող չէ եւ մեզ համար չեմ կարծում ես չեմ կարծում եւ չեմ ուզում նաեւ, եթե դա նշանակում է ես որ մեր ասում եմ չեմ կարծում, ուրեմն մեղքը կցնում եմ մյուս պատգամավորների վրա, ոչ մեր ֆրակցիայի անդամ, ամենայն դեպս երևույթը բավականին տհաճ է, որ անթույլատրելի է, սա մի ընտանիքի առավել եւս այն հարցին, որը վերաբերում է Ղարաբաղի հիմնախնդրին, շատ զգույշ պետք է լինեմ, ընդհանրություններ պետք չի անել դրա համար, հիմա ես ինչ է, դուք կարծում եք ես պետք է անուններ տամ կամ ընդհանրություններ անեմ, որ ընդամենը շոյելու մամուլի հետ իր հարաբերությունները բարձր պահելու եւ նրան դուր գալու համար ինչ-որ մի երևույթ է նույնիսկ։ Ես չեմ կարծում ավելի վատ բաներ ասել, որ ավելի վատ բաներ մտածել, որ դա ինչ-որ հատուկ նպատակով, որ այս ինֆորմացիան ինչ-որ խոսացվել է հասնի մեր ճշնամիներին եւ այլն։ Չեմ ուզում այդպես բարդ մտած ենթատեքստ դնել։